Շատ կարևոր հարց եք բարձրացնում, որպեսի ժողովրդի կամքը կատարվի, այսինքն անվավեր քվեաթերթիկների թիվը հնարավորինս պակասի, ես կխնդրեի մեկ անգամ ևս ցուցադրել նմուշը քվեաթերթիկի, սա քվեաթերթիկի նմուշն է, ինչպես տեսնում եք, գրած է կուսակցություններ եւ տվյալ կուսակցության երեքական, ուրեմն առաջի, երկրորդ, երրորդ համարի անուն, ազգանուն, հայրանունները։ Ուրեմն մեր քաղաքացիները նշում պետք է կատարեն դրանից հետո դրված վանդակի մեջ, որ կուսակցության եւ որ թեկնածուին ուզում են ձայն տալ, միայն վանդակի մեջ, եթե անունների դիմաց որևէ նշում եղավ, ավելորդ գրառում եղավ, այդ քվեաթերթիկը կհամարվի անվավեր եւ այդ մարդու ձայնը կկորչի։ Մեկ անգամ ևս ուզում եմ ասել, կա գնացել է հակակարողջություն, որ ասեցի արգելված չէ, ուրեմն կուսակցությանը ձայն տալով դուք ընտրում եք քաղաքի ղեկավար, առաջնորդվեք այդ սկզբունքով, դուք ոչ թե պատգամավոր եք ընտրում, որ ազգային ժողովում աշխատի, այլ դուք ընտրում եք ավականի, որի միջից պետք է ընտրվի համայնքի ղեկավարը հետագա 5 տարիների համար, եւ ձայնը տվեք այն կուսակցությանը, որ առաջի համարին դուք ցանկանում եք տեսնել համայնքի ղեկավար։ Եթե մեկից ավելի գրառումներ եղավ, ելի անբավեր է դառնալու քվեաթերթիկը, եւ նշանը պետք է դրվի, այս անգլերեն վետարի նշանը, սա նորություն չէ, միշտ եղել է, ուրիշ նշան եթե դրվեց, ելի անբավեր է համարվելու։ Շատ բարի, շնորհակալություն, եւ եթե փորձենք ամփոփել մեր զրույցը, ինչ կարևոր բան դուրս մնաց, ինչ ունեք ավելացնելու։ Մեկ անգամ եւս կրկնում եմ, աշխատեք անվավեր քվեաթերթիկ չսարքել, այլ բան ես չունեմ ասելու։ Մենք ձեր բոլորի ձայնը քվեաթերթիկների, ձեր տված ձայնին տեր կկանգնենք, եւ եթե դուք իրոք ձայն եք տվել առանց խախտելու, իմացեք, որ ձեր ձայնը չի կորչի, կհաշվարկվի, ում որ դուք ցանկանում եք տեսնել քաղաքապետի թեկնածու յոխտի։